Սուրբ Հակոբ Մծվնա Հայրապետ, սրտի սրբությունն առավել է բոլոր բարձրաձայն բարբարվող աղոթքներից, և հստակված մտքին խառնված լուրությունն առավել է մեկի բարձրաձայն աղաղակից. Արդ, սիրելի, տուր ինձ քո սիրտն ու խորհուրդները, և լսիր դու սուրբերի աղոթքների զորությունը. Տես, ինչպես Աստծո առաջ առաքինացան առաջին արդարներն իրենց աղոթքներով, և ինչպես դրանք սրբության պատարակ եղան նրանց համար, նույն աղոթքներով պատարակներն ընդունելի եղան Աստծուն, և դարձյալ աղոթքներով նա ցածրացրեց հեղեղի ջուրը, բազմացրեց ամուլների ծնունդները, կործանեց բանակները, հայտնեց խորուրդները, բաժանեց ծովերը, ճեղքեց հորդանանը, կանգնեցրեց արեգակը և լուսինը, կոտորեց պիղծերին, իջեցրեց ջրերը, փակեց երկինքը, հանեց գուբից, ազատեց հրից, փրկեց ծովից, և աղոթքի զորությունները հույժ և առավել են. Երբ աղոթելիս լինես, սիրտդ ուղիր վեր և աչքերդ վար, մտիր դու քո ներսը, քո ներքին մարդու մեջ, և ծածուկ աղոթիր քո հորը, որ երկնքում է. Եվ այս ամենը, որ գրեցի քեզ աղոթքի ճարերի մասին, եթե սուրբ լինեն, ընդունելի կլինեն, և եթե սուրբ չլինեն, ընդունելի չեն լինի. Քանզի կան ոմանք մեր մեջ, որոնք շատացնում են աղոթքները, երկարացնում հետությունները, կորացնում իրենց անձերը և տարածում իրենց ձեռքերը, բայց աղոթքի գործերը հեռու են նրանցից։ Աղոթում են մեր տիրոջը, որ սովորեցրեց իրենց։ Թող մեր մեղքերը, և մենք թողնում ենք մեր պարտապաններին։ Ինչպես ես աղոթում։ Հիշիր, որ պատարակ ես մատուցում Աստծո առջև։ Աղտեղված պատարակով մի ամաչեցնի նրան, որ մատուցում է քո աղոթքները։ Դու աղոթում ես, որ թողնվի քեզ, և խոստովանում, որ դու ևս թողնում ես։ Խորիր քո մտքում, նախ թողնում ես դու, և սուտ մի լինիր Աստծո առաջ ասելով թողնում եմ, բայց չես թողնում։ Միթե մարդ է քեզ համար Աստված, որ ստում ես նրան։ Եթե մարդ իր ընկերոջ դեմ մեղք է գործում, տիրոջից է խնդրում քավություն, ապա եթե Աստուծո դեմ մեղք գործի, ումից խնդրի քավություն։ Մի դատապարտիր անձդ քո աղոթքներով։ Լսիր դու նորից մեր տիրոջ խոսքը, երբ մատուցես քո պատարակը և այնտեղ հիշես, թե քո եղբոր հանդեպ ոխ ունես, թող պատարակը սեղանի առաջ, գնա հաշտվիր քո եղբոր հետ և ապա արի մատուցիր քո պատարակը, որպեսզի աղոթքի ժամանակ չբարկացնես քո տիրոջը, քանզի աղոթելիս եթե հիշես, թե ոխ ունես, այս իմացիր դու քո մտքում, որ քո աղոթքները լքված կլինեն սեղանի առջև, չի կամենա նա, ով աղոթքն է մատուցում, վերցնել և երկրից վեր բարձրացնել։ Քանզի քննում է քո պատարակը, աղտեղի է թե ոչ, եթե սուրբ է, հանում բարձրացնում է վեր Աստծո առաջ, ապա եթե նա քո աղոթքում գտնի, որ ասում ես, թող ինձ և թողնում եմ ես, բարձրացնողի պատասխանն այսպես կլինի աղոթողին, նախ թող դու քո պարտապանին և ապա կբարձրացնեմ ես աղոթքներդ քո պարտատիրոջ առաջ, թող դու 100 դահեկան ըստ քո աղքատության, և Տերը քո պարտքից կթողնի բյուր քանքար ըստ իր հարստության, և չի հաշվի քեզ վաշխ և տոկոսների վարձ։ Եթե դու կամենաս և թողնես, ապա հրեշտակը կառնի քո պատարակը և կհանի կբարձրացնի իր հետ, բայց եթե դու չթողնես, այսպես կասի քեզ. Ես պղծված, աղտեղված պատարակը սուրբաթորի առաջ չեմ տանի, բայց ահա գալու ես դու այնտեղ, տալու քո պարտքերի հաշիվը, և քո պատարակը քեզ հետ պիտի բերես, և կթողնի քո պատարակն ու կգնա։ Աղոթքները վայելու չեն, եթե գործերը բարի են, ընդունելի են, եթե խաղաղություն է լինում նրանց մեջ, լսելի են, եթե թողություն է գտնվում նրանց մեջ, սիրված են, եթե սուրբ են նենգությունից զորավոր են, եթե նրանց մեջ կատարվում են Աստծո զորությունները։ Եվ այն, որ գրեցի քեզ սիրելի, թե աղոթքն Աստծո կամքը կատարելն է, ինձ այսպես է թվում, թե քեզ բարվոք կլինի։
Եվ ոչ թե ասացի քեզ այս, որ ծուլանաս և հեռանաս աղոթքից, այլ առավել ցանկանաս աղոթել և չձանձրանալ, ինչպես և ասաց մեր Տերը, անձանձրույթ աղոթեցեք, զվարթության փոժար եղիր և հեռացրու քեզնից քունն ու ծանրությունը, տքնիր առավոտյան և ցերեկը, մի դանդաղիր, և ես ցույց կտամ քեզ աղոթքի ժամանակը։ Կան խնդրվածքներ, օրհնություններ և գոհություններ։ Խնդրվածքներն այս են, որ մեկն իր մեղքերի համար գթություն և ողորմություն է խնդրում։ Օրհնությունները և գողություններն այս են, որ խնդությամբ գոհանում է երկնավոր հորից և օրհնում նրան իր բոլոր գործերի համար։ Խնդրվածքների աղոթքը մատուցիր քո նեղության վտանգի ժամանակ, իսկ երբ լցվես նրա բարությամբ, խոստովանությամբ գոհացիր քեզ տվողից, և այն ժամանակ, երբ միտքդ լի է ուրախությամբ և ցնծությամբ, օրհնություն և փառք տուր, և քո բոլոր աղոթքները թող ընտրուղաբար լինեն Աստուծո առաջ։ Մեր փրկիչը սովորեցրեց խիստ ծածուկ աղոթել, ահա ամենատեսն ասում է, մտիր քո սենյակը և դռները փակելով ծածուկ աղոթիր քո հորը։ Ցույց տամ քեզ, թե ինչպես եմ Վերը Աստվածը հասկանում։ Ասում եմ, աղոթիր հորը փակ դռներով, մեր տիրոջ խոսքը ցույց է տալիս հետևյալը, ծածուկ աղոթիր քո սրտում և փակիր սրտի դռները։ Եվ ինչ է դորը, եթե ոչ քո բերանը, քանզի մարմինը տիրոջ տաճարն է, որում բնակվում է Քրիստոս, ինչպես Առաքյալն է ասում, դուք Աստուծո տաճար եք։ Եվ քո ներքին մարդը, փակելով դռները, որ քո բերանն է, թող մտնի այս տաճարը և սրբի այն բոլոր պղծություններից։ Եթե աղոթքի ժամանակ կտրվես ամեն ինչից, լսելի կլինես և կարժանանաս տիրոջ զորությանը։